հինգերորդ դասարանի աշակերտներ շարունակում են կրկնել խառը թվեր թեման։ Հիմա այսօր մենք սովորելու ենք կրկնելու ենք ավելի ճիշտ խառը թվերի համեմատումը, գումարումը, հանումը նույն հայտարար ունեցող խառը թվերի դեպքում։ Ցանկացած երկու խառը թվեր կարելի է համեմատել, պարզել թե դրանցից որն է ավելի մեծ, որն է ավելի փոքր։ Նայեք այս անհավասարությանը, ինչու է սա այսպես։ Ուրեմն խառը թիվը մենք գիտենք, որ իրենից ներկայացնում է ուրեմն ամբողջ թվի եւ կանոնավոր կոտորակի գումար, այսինքն A, B երրորդը եւ C D երրորդը այստեղ ամեն դեպքում կանոնավոր կոտորակներ են, իսկ մենք գիտենք ցանկացած կանոնավոր կոտորակ մեկից փոքր է, ուստի այն խառը թիվը, որի ամբողջ մասը ավելի մեծ է, այդ խառը թիվը բնականաբար ավելի մեծ է, երկուսը մեծ է մեկից, դրա համար երկու ամբողջ A, B երրորդը, անկախ նրանից թե A, B երրորդը ինչպիսի կանոնավոր կոտորակ է, ավելի մեծ է, քան 1 ամբողջ C, D երրորդը, նորից անկախ նրանից թե C, D երրորդը ինչպիսի կանոնավոր կոտորակ է։ Հիմա ահա տեսնենք այս մյուս դեպքը, թե ինչու է 4.7 m-երորդը ավելի մեծ 4.5 m-երորդից։ Եթե ամբողջ մասերը նույնն են, ապա սկսում ենք համեմատել կոտորակային մասերը, եւ 7 m-երորդը ավելի մեծ է, քան 5 m-երորդը։ Դրա համար էլ այս երկու խառը թվերից ավելի մեծ է 4.7 m-երորդը։ Ուրեմն եւ այստեղ կանոնները կան, ես խորհուրդ կտամ կանոնները մեկ անգամ եւս դուք գրեք ձեր տետրերում։ Ահա, եթե երկու խառը թվերի ամբողջ մասերը տարբեր են, ապա ավելի մեծ է այն խառը թիվը, որի ամբողջ մասը ավելի մեծ է, եւ մյուս կանոնը, եթե երկու խառը թվերի ամբողջ մասերը հավասար են, ապա ավելի մեծ է այն խառը թիվը, որի կոտորակային մասը ավելի մեծ է։ Խորհուրդ կտամ, կրկնում եմ, գրեք ձեր տետրերում այս կանոնները եւ հիշեք։ Հիմա եկեք գումարենք խառը թվեր, որոնք ունեն նույն հայտարարը։ Այստեղ ես նկար եմ վերել, որ ձեզ ավելի պատկերավոր լինի։ Ունենք շոկոլադե սալիկներ, երկու սալիկ, որոնք բաժանված են քանի մասի, 8 մասի, եւ կտոր, որը 3/8-ն է, այսինքն 8 կտորներից 3-ն է վերցված, եւ գումարել ենք նրան 1 սալիկ, որը նորից 8 մասից է բաժանված նմանատիպ է ինչ որ սալ, բայց այստեղ արդեն 2/8-ը։ Ինչպես ենք գումարում իրար, խնդիրը լուծում ենք հետեւյալ ձևով, գտնել թե որքան է լինում այս երկուսի գումարը։ Ենթադրենք սեղանին դրված է սա, դնում ենք նաև սա, որքան շոկոլադ կլինի սեղանի վրա դրած։ Քանի որ 2.38-ը դա 2-ին գումարած 3/8-ն է, իսկ 1.28-ը 1-ին գումարած 2/8-ն է, ապա գումարումը կատարվում է, ահա, հետևյալ ձևով։ Գումարում ենք, ուրեմն, ամբողջ մասերը, այնուհետև գումարում ենք կոտորակային մասերը, ես ցավ այդ տեսքով եմ արել, մենք գիտենք նաև այլ գումարման ձև, այստեղ չեմ կիրառել դա, ամբողջ մասերի գումարը լինում է 3, կոտորակային մասերի գումարը լինում է 5/8, ու ստանում ենք 3.5/8, դա կարճ գրվում է այս ձևով, ահա, կարճ գրվում է այս ձևով։ Հիմա հակառակը ենթադրենք սեղանին դրված է 2.38 սալիկ, եւ քանի սալիկ կմնա սեղանին, եթե 1.28 սալիկը ուտեն, այսինքն հանում ենք արդեն 2.38-ից, այստեղ չեմ գրել, 3/8-ից հանում ենք 1.28, և պարզից պարզ է, թե ինչ է լինում, հանում ենք իրարից, ուրեմն ոնց ենք հանում, այդ հանման ընթացքն եմ ցանկանում ցույց տալ, ինչ ենք անում, երկուսին գումարած 3/8, բնականաբար եթե հանում ենք, երկուսն էլ հանում ենք, հանած 1, հանած 2/8, երկուսից հանում ենք 1 գումարած, 3/8-ից հանում ենք 2/8, ու երկուսից հանած 1 բնականաբար լինում է 1, 3/8-ից հանած 1/8, 2/8 լինում է 1/8, ստանում ենք 1.18. Տնային աշխատանք, երեխաներ, Նիկոլսկի դասագրքից,
Այս համարները 908, 909, 910. Աշխատեք, կհանդիպենք։